Intram te kenk Grigorian. Շնորհակալություն պարոնախարար, զեկույցի համար. Արդեն շուրջ 1 տարի է դուք Հայաստանի թիվ 1 դիվանագետն եք եւ ես կցանկանայի ձեզ ուղղել հարց, որը վերաբերում է մեր դիվանագետների եւ ընդհանրապես դիվանագիտական ծառայության աշխատակիցների ներուժին եւ ըստ այդմ նրանց կատարված աշխատանքի արդյունավետությանը, ինչպես կգնահատեք։ Սա թերևս մի փոքր ավելի լայն հարց է, քան հենց բյուջեի կատարողականին առնչվող հարցերի շրջանակը։ Այստեղ իհարկե ունենք մենք վերապատրաստման ծրագրեր, դուք նշեցիք մեր դիվանագիտական դպրոցի կողմից, բայց կցանկանայի ավելի լայն հարցին պատասխանեք եւ ինչ միջոցառումներ ենք ձեռնարկում հավելյալ մարդկային ներուժ ներգրավելու, եթե դրա կարիքը եւս տեսնում ենք։ Շնորհակալություն։ Դե ես կարծում եմ սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ ոչ միայն արտաքին գործերի նախարարությունը, կենտրոնական ապարատը, ներկայացուցչությունները, այլև ընդհանրապես պետական կառավարման մեր համակարգը էական թարմացման եւ շարունակական թարմացման կարիք ունի կադրային առումով, եւ սա բնականոն գործընթաց է։ Եվ այստեղ կարող են լինել մի քանի պատճառներ, նախ որոշակի շրջան, օրինակ հենց արտաքին գործերի նախարարությունում այդ կադրերի ներհոսքը չի եղել, օրինակ նույն դիվանագիտական դպրոցը որոշ շրջան ընդունելություն չի իրականացրել, արտաքին մրցույթ 2021-ին օրինակ ունենք հայտարարված չի արվել, պատճառները էլի ամենատարբերն են։ Արտաքին գործերի նախարարության դեպքում ես թերևս ինչ էլ խոսեմ, երկու հիմնական պատճառ ունենալու այս առումով, հա, ոչ դիվանագիտական միջոցառումների մասին է խոսքը, երկու հիմնական պատճառ իհարկե համավարակը, եւ երկրորդը ԱԳՆ ղեկավար ուղակում տեղի ունեցած փոփոխություններ անցած տարվա ընթացքում, այս երկու պատճառով չեն արվել դրանք։ Մենք օրինակ արտաքին մրցույթը այս տարի կարող հաջողեցինք վերջապես անել, չեմ կարծում, թե սա բավարար է եւ վերջնա կամ վերջին արտաքին մրցույթն է, որ մենք պետք է անենք։ Գործընթացը երկու տեսակի կարելի բաժանել, նախ բնականոն եւ շարունակական գործընթաց, եւ երկրորդ սպեցիֆիկ արդեն արտաքին գործերի համար երևս մի հանգամանք կավելացնեի, ակնհայտորեն մարտահրավերները էականորեն փոխվել են վերջին երկու տարվա ընթացքում, եւ ցավոք սրտի ոչ միշտ եւ շարունակում են փոխվել, եւ նոր իրողություններ են ձևավորվում, եւ ցավոք սրտի օբյեկտիվորեն կամ ոչ օբյեկտիվորեն ոչ միշտ է համակարգը հասցրել առաջին հերթին նաև կադրային առումով, երկրորդ հերթին գուցե նաև բովանդակային, ոչ միշտ է համակարգը հասցրել լրիվ համընթաց լինել առաջացած նոր իրողությունների, նոր մարտահրավերների, նոր լուծումների հետ։ Արտագանք։ Շնորհակալ եմ, միանշանակ համաձայն եմ, որ կան մի քանի ասպեկտներ, այդվում նաև բնականոն ասպեկտը, ինչպես նշեցիք, պետական ապարատի բոլոր ուղղություն, այսինքն բոլոր մարմիններում այս խնդիրները ունենք, եւ կցանկանայի նաև հարցնել այդ կոնտեքստում, ինչ որ հատկապես առանձնացրիք վերջին շրջանի մարտահրավերների մեր պետության, պետականության հետ կապված, ինչպես կգնահատեք նաև մեր քաղաքական նշանակումները, մասնավորապես դեսպաների աշխատանքը, եւ ինչպես է կարծում, քննադատությունները հնչում են ուղղությամբ, որ մենք մի շարք կարևոր երկրներում ունենք քաղաքական նշանակումներ, եւ այս վերջին մի տարվա ընթացքում ինչպես է գնահատում իրենց կողմից իրականացված աշխատանքները։ Շնորհակալ եմ հարցի համար, ես կարող եմ ասել, որ քաղաքական նշանակումներ նախարարի պաշտոնում աշխարհում ընդունված պրակտիկա է, ամենևին ոչ բոլոր արտաքին գործերի նախարարներն են կարիերային դիվանագետներ, ընդհանրապես չմոռանանք, որ որևէ նախարարի պաշտոնը քաղաքական պաշտոն է։ Դուք հավանաբար նաև հարցնում եք կամ առավելապես դեսպաններին, սա եւս պետք է ասեմ, որ աշխարհում լայն տարածում գտած եւ շարունակում է այդ տարածումը գտնել պրակտիկա է, տարբեր երկրներ նշանակում են, քաղաքական նշանակումներ են անում դեսպանների պաշտոններում,
da եղել է մինչև 2018 թվականի հեղափոխություն, դա եղել է հեղափոխությունից հետո, դա եղել է մինչև պատերազմը, դա եղել է պատերազմից հետո եւ կլինի նաեւ վստահաբար նաեւ ապագայում։ Եթե դուք վերջին մի քանի քաղաքական նշանակումներն եք հարցնում դեսպանների, apoi ես պետք է ասեմ, որ այդ դեսպանները մեր չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ մեր լավագույն դեսպաններից են։